Դուք գիտեք, եկեք արտանումից սկսենք։ Այս տարի արտանումները անցյալ տարվանից համարյա թե երկնակի պակաս են Իրան հետ կապում հարցը։ Ընդհանուր կարծում եմ, որ մոտ 30,000 տոննա արտանում կունենենք, որից 10-18,000-ը Իրանը կլինի, եթե անցյալ տարի համատենք 28,000 տոննա, նախ անցյալ տարի 47,000 տոննա։ Տեսեք այդ դինամիկան 3 տարվա, ուրեմն գնալով պակասել է։ Ինչու՞ մեր երևի կհիշեք, որ Գարնան ասուլիսի վաղ ես կոչով դիմեցի գյուղատնտեսության աշխատողներին, կառավարությանը, որ արկա են եւ մեղի, ուրեմն պակաս ունենք, որոնք այգիներում չեն աշխատում, այսինքն մեղի անկում ունենք, իսկ փոշոտումը դա գյուղատնտեսության կարևորագույն ուղղություններից մեկն է, ուրեմն մեղվաբուծությունը։ Եվ ուրեմն ցավոք սրտի ոչ մի ուշադրություն չդարձրեցին, այդպես էլ փոշոտումը վատ եղավ, որտեղ անձրևներն են մի կողմից, իմիջիալս այդ մեղվի կորստի հետ կապված եվրոպական գիտնականները դա կապում են հիմնականում այս մոբիլային կապի հետ։ Եվ այստեղ մենք ենք մտահոգված, միգուցե և դա արդարացի կարծիք է, որ այս մոբիլային կապը ուղղակի վնաս է տալիս մեղվաբուծությանը։ Եվ կարծում եմ, եթե վիվասել է ինչ որ ծրագրեր անում է գյուղում, բիլային կոչված ինչով զբաղված, այդպես էլ չենք հասկանում։ Հենակ գալի բարձր աշխատավարձ է ստանում ու գնում են Հայաստանից, բայց կոնկրետ այսօր այն կոչ եմ անում իրաց, որ մեղվաբուծության ուրեմն ծրագրեր մշակեն գյուղերով և մեղվաբուծությունը մի փոքր գումար դնեն գրանտային ծրագրեր անում։ Թե չէ Հայաստանը գալ խոպանի տեսքով ուրեմն գումարներ ստանալ գնա շատ բարձր աշխատավար, թարթանկագին ընկերներ, տուրիստներ են էլի գալի գնում են Ռուսաստանից կամ ուրիշ երկրներից, Վրաստանից։ Ինչևից է, համենդեպս այսօր կոչ եմ անում մի անգամ էլ, որ մեղվաբուծությանը մեծ ուշադրություն դարձնենք և այդ բնագավառը հարկավոր է զարգացնել։ Երկրորդ խոչընդոտով սրկային հիվանդություններ, որ էլի ասեցի, ուրեմն մենք ռայոնական ուրեմն շրջանային գամքեր ունենք, հա, մարզային, որոնք որ տարբեր քանակի 50-60-80 աշխատող ունեն, էլ չեմ ասում այդ ձրիակեր մարզպետարանները, հա, որ ամեն վարչություն մի 20-30 աշխատող են ընդդեմ գյուղատնտեսության ունի, տեսեք ամեն մարզում 100 հոգի գյուղատնտեսության աշխատող ունենք պետական ծառայում, ոչ մեկը ոչինչ չի անում գյուղացու համար, հագործը հասավ դրան, որ ուրեմն մենք քեշքից բացարեցինք, ուրեմն գյուղացիներին հայտեցինք, որ գոնե խորհրդատվություն տանք ինչ թունաքիմիկան սրսկել, նույնիսկ այդ խորհրդատվականը չկա, չնայած այդ ձրիակերների վրա հսկայական գումարներ է ծախսում։ Ասել եմ, կասեմ, պարոն Փաշինյան, թիմը վատն է, սենց երեք անգամ անկում ենք Պտղի, եթե բաջերեղերը նույն մակարդակի վրա, որտեղ ավելի ցածր չի կարան իրի, սա վերջն է բանջարեղերի, անասնակերը նույն վիճակում է, գրխայ դկտեսնը կաշուների որևէ մսի թանկացում կունենակ, ես Արոտից ինչ ասրեցին Սարերից, կտեսնեք որ մսի թանկացում եք ունենալ, անասնակեր չկա, դրել եմ որդի տակ մի մոմենտ, մինչև նոր տարի թանկանա գարուն է անասնակերը կպրծնի հելիքի ժանանա ու գլխականակ կկործնենք, գրել ենք կառավարություն, որ հարկավորը գոնե 500 տոննա գարու սերմացուկ բերենք, նախարարի հետ պայմանավորվել ենք էկոնոմիկայի, տեսնենք կլինի, հենց որ ծորենն չի շարժվում տեղից, ասեմ, այն ծրագիրը, որ օգոստոսին մենք արդեն սերմացում դիներ կրենք, ասեմ, այդ հեղինակներից մեկն մենք ենք, բայց նրանց են քնածնում, կամ դիտմամբ են անում, որ չարվի ծրագիրը։ Դե ինչևից է, ամենդեպս Պտղի վիճակը այսօր 17,300 տոննա, եթե չեմ սխալվում, հա, ֆիքս է, արտահանումների վաղ որևէ խնդիր չենք ունեցել, մենք ֆերմերների որտեղ կան անհանգստ ֆերմերներ, որ ինքնուրույն են արտահանում, և կան մեծ խոշոր ընկերություններ, որևէ խնդիր չի եղել, և ասեմ այսօր սննդի անվտանգությունը հստակ աշխատել է սահմանի վրա առանց խոչընդոտների, լավին լավ պետք ասենք, վատին էլ վատ պետք ասենք։ Ինչևից է, ամենդեպս իհարկե
շատ քիչ է, ինչ վերաբերում է այդ Մոսկվայի դեպքերին, դե գիտեք շատ լավ մեր զինվորականները շատ խոնարհում են իրանց առաջ, լավ քտերը տրորեցին, բնականաբար այդ կողմ այդ հուզումը պետք է արտահայտվեր, ինչ որ տեսեք Լոնդոնում էլ ընդհարում եղավ. Այնպես որ այդ շուկա էր, այդ Մոսկվայի ամենախոշոր շուկաներ, այդ ընդհարումը պետք է լիներ, դե խուսափելու համար հայերին դուրս հանեցին շուկայից, և այստեղ շնորհակալ ենք տաշիր խմբի, ուրեմն ղեկավարությանը, Սամվել Կարապետյանին, որ հայ գյուղացիների համար տեղ հատկացրեց. Հիմա դա ժամանակը, որ շուկա կլինի, դա կլինի մշտական շուկա, լավ կլինի, որ մենք ունենանք Մոսկվայում հայկական շուկա. Դա միշտ իմ գաղափարն է եղել, որ Թիֆլիսում ունենանք, Վրաստանում ունենանք հայկական շուկա, որտեղ այնտեղ ավելի շատ տեսականի կարող ենք արտահանել. Շատ լավ հարցի լուծում կլներ. Ոչ միայն Մոսկվայում, Վրաստանում, այն հանրապետությունները, որոնք, որ ասենք թեև կամն տրանսպորտային խնդիրները ավելի հեշտ են լուծվում. Եվ իհարկե տրադիցիա Մոսկվայում, որտեղ իրոք, բայց այնտեղ քարակ չկար արդեն. Որտեղ ծիրանը վերջանում է, գիտեք, էլ ասենք թե չենք սպասի, ինչ որ նոր բերք արտահանենք, հիմա մտնում է կերասը, սալորը, կարծում եմ մի փոքր այդ խաղող ունենանք, այնպես որ լավ աշխատելու դեպքում իհարկե մենք շատ կարող ենք արտահանել, մինչև 50,000 տոննա ծիրան, մինչև 20,000 տոննա խաղող, ուրեմն կերասենի, հատկապես ուրեմն սև սալուրը, շատ լավավաճառով Ռուսաստանը, այնպես որ որևէ խնդիր չունենք, կարող ենք արտահանում ներանել և պետք է անենք, չմոռանալով իհարկե վերապշակման թևի մասին, որին այսօր էլի բարձրացողի վիճակ